Թող գամ մտնի իմ առյուծի մոտ։ Առյուծը չգիտեմ, բայց դու պատրաստի, որ վանդակում ես ապրելու առաջիկա տասնամյակներում։ Որձ առյուծի մոտ։ Իրա պատիժը դա պետք է լինի։ Հետդ էլ որձ կլինի անպայման, խոստանում եմ։ Թող գա իրա խոտով մտնի առյուծի բունը ու դուրս գա։ Խելքդ գլուխդ հավաքել, մեկ քեզ հաշիվ տու, դու ով ես ընդհանրապես եւ ում հետ ես խոսում։ Ես կայացած, ունևոր, պաշտոնի խնդիր չունեմ։ Հանցագործ։ Ես պատիվ եմ պահանջում։ Ինքը գործակալ է։ Ապացուցի, Ծառուկյանն էլ ասում է, հրապարակ կանգնեմ, գնդակարեք։ Օտարերկրյա հատուկ ծառայության ցուցումով է ինքը Անդրանիկ Թևանյանին ներառել իր ցուցակ։ Իմ կլասը բարձր է, իմ բարձունքից չեմ իջնի։ Սա քեզնով էլ կզբաղվենք, Ծառուկյան Գագիկ։ Հողը իրա ոտի տակից գնում է։ Պատրաստվի Արարատ ցեմենտը սեփական պետականացնում է։ Ազգին սարքել է կալանավոր, ով հակառակ խոսացել է, ով մի բան ասել է, տեղում բռնելով, փակելով, կալանավորելով, արտաքսելով, վերթերը տեղ չկա։ Հանցավոր գործարքի համար դու խնամիտ պատասխանատվություն եք կրելու։ Ավելի լավ բան առաջարկեմ մեր վարչապետին, կառավարության այդ առանձնատունը, դաչան, ավելի լավ է նվիրենք մեր պատերազմում վիրավոր ստացած տղաներին։ Պատրաստվի, որ դղյակդ էլ դառնալու է ծերերի խնամքի կենտրոն մինչև 2031 թիվը։ Ես Հայաստանի ընտրողների առաջ դա խոստանում եմ։